Մանկական բուժծառայությունների բարեփոխումները կիրականացվեն մի քանի ուղություններով։ Ստեղծվել է հատուկ աշխատանքային խումբ, ընդգրկված են շահագրգիռ բոլոր կողմերը։ Առաջին ուղղությունն ամբուլատոր ծառայությունների վերազինումն է։ Առանց որակյալ մասնագետի որևիցե սարք սարքավորում, բնականաբար իր դերը չի կարող կատարել։ Առաջի հերթին դա կլինեն մասնագիտական վերապատրաստումներ և նաև ուղեցույցների և ալգորիթմերի մշակում հենց ԱԱՊ մասնագետների համար։ Վերազինում, վերապատրաստում, կանխարգելիչ միջոցառումներ, այս ամենի ֆոնին փոփոխություններ կլինեն նաև ֆինանսավորման գործընթացում։ Ընդհանուր ֆինանսավորումը չի պակասել, բայց ներքին վերաբաշխումներ են կատարվել։ Կպակասեցվի այն դեպքերի ֆինանսավորումը, որոնք որ պահանջում են ավելի նվազ մահճակալ օրեր, այսինքն բուժումը ավելի կարճատև կլինի, և դրա փոխարեն այս ֆինանսավորումը կօգնի այն ծառայությունների վրա, որոնք առավել ծախսատար են։ Բարեփոխումների մեկ այլ ուղղությամբ նախատեսվում է բարձրացնել վերակենդանացման բաժամունքի ծառայությունների որակը։ Այս առումով խնդիրը հատկապես սուր է մարզերում։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։